Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Ես վստահ եմ, որ դուք պիտի քվեարկեք անպայման եւ մի անգամ եւս պիտի ցույց տաք մեր ազգի համախմբվածությունը։ Սակայն ավելորդ չեմ համարում իմ կողմից եւս ձեզ կոչանել, որպեսզի քվեարկեք մեր երկչույների համար եւ մի անգամ եւս հաստատեք մեր ազգի միասնականությունը, որովհետև մեր հաղթանակը կարծում եմ, որ մեր միասնականության մեջ պիտի լինի։ Մայիսի 12-ին քվեարկենք Հայաստանի օգտին։